Միացյալ Նահանգների նախագահ Բարակոբա ոման որոշել է արգելել երկრივი ոստիկանությանն օգտվել զրահապատ տրանսպորտային միջոցներից, սվիններից, հրացանային նռնականետերից եւ խոշոր դրամաչափի հrazենից։ Այս քայլով նախագահ Օբաման փորձում է բարձրացնել վստահության աստիճանը բնակչության ողջ մասի եւ ոստիկանության միջեվ։ Երբ համայինները կենսունակ չեն, երբ մարտիկ չունեն բավարար հույսի եւ հնարավորության զգացում, դա կարող է հանցագործություններ եւ անկարգություններ առաջացնել։ Մենք տեսանք դա Բալթիմորում, Ֆերգյուսոնում եւ Նյու Յորքում։ Աստոբամայի տեղի ունեցած անկարգությունները ունեն բազմաթիվ պատճառներ, որոնցից մեկն այն է, որ հասարակության որոշ խմբերի կարծիքով նրանք ոստիկանության ու անհարքի ուշադրության են արժանանում։ Այս հայտարարությունը միացալ նահանգների նախագահ Արելենյուջերսի նահանգի Քամդեն քաղաքում, որն ամնեյում առաջին տեղից մեկն է գ라վում հանցագործությունների թվով։ Ըստ Բարակոբայի ոստիկաններն այսուհետև ապարտա, որ կլինեն համազգեստին ամրացված տեսախցիկերով շրջել ինչը թույլ կտա ավելի ճարս գնալ պատել յուրականջուր ոստիկանի գործողությունների օրինականությունը Ռազմական սարքերը որոշ դեպքերում մարդկանց տալիս են անտեղի իշխանության զգացողություն։ Մինչդեռ իրական իշխանությունը պետք է առաջանա, հենց համայնքերում լավ ծառայություն իրականացնելis։ Այդ ամենը կարող է օտարել եւ ահաբեկել տեղի բնակիչներին եւ սխալ հասկացվել։ Այս մասում մենք պատրաստվում ենք արկելել ոստիկաններին օգտագործել որոշ տեսակի սպառազինություն, որը նախատեսված է патерիազմի այլ ոչ ոստիկանների համար։ Նշենք, որ ռոշ ոստիկաններ, ինչպես օրինակ, Baltimore-ի ոստիկանության խոսնակ Eric Kovalchuk-ն արդեն իսկ հայտարարել են, որ ամեն դեպքում կարիք չունեն նախագահ Обаմայի կողմից արկելված ռազմական տեսակի սպառազինությունների։ Արման Տարջիմանյան, Ամերիկայի ձայն Washington-ից։